ծայրահեղ աղքատ համարվում է այն մարդը, ում ամսական սպառումը չի գերազանցում շուրջ 29 000 դրամը, 29 000 դրամը, այսինքն ստացվում է դա օրական 950 դրամ։ Մարդ չի կարող ծախսել, 950 դրամից ավել չի կարող ծախսել սննդի, կոմունալի, դեղորայքի, տրանսպորտի, բոլոր ծախսերը միասին օրական 950 դրամ։ 2025 թվականի տվյալները պաշտոնապես դեռ չեն հրապարակվել, բայց 2024 թվականի տվյալներով Հայաստանի Հանրապետությունում կար շուրջ 18 000 բնակիչ, ովքեր համարվում են ծայրահեղ աղքատ։ 18 000 բնակիչ։ Ընտանեկան նպաստները, որոնք տրվում են աղքատ, ծայրահեղ աղքատներին, դա 20 000-ից 30 000 դրամն է, բայց ընտանիքին, իսկ ծայրահեղ աղքատությունը դա անձի հաշվարկով է արվում։ Ընտանիքում կա երեք անդամ կամ չորս անդամ, իրանց ընտանիքին տրվում է 20-ից 30 000 դրամ աղքատության այդ նպաստը։ Մեր առաջարկը հետևյալն է. մենք անձի հաշվարկով ենք անելու ու հաշվել ենք, որ եթե անձի հաշվարկով մոտավորապես 30 000 դրամ լրացուցիչ նպաստ տրամադրվի, այդ մարդկանց հանրագումարային նպաստը կլինի սպառողական զամբյուղին մոտ համարժեք։ Համարժեք, էլի չի հասնում, բայց իրենք գոնե ծայրահեղ աղքատության շեմը կհաղթահարեն։